Վալբերիս, ժողջան ողջույն, եկեք միասին բացենք այսօրվա իմ փաթեթը եւ տեսնենք, թե ինչ եմ պատվիրել Վալբերիսից։ Առաջին իրը դա խոհանոցային պարագա է, որը նախատեսված է կափարիչների եւ գթալների համար։ Շատ անհրաժեշտ պարագա է ունենալ գազօջախի կողքին, որակապես շատ լավն է եւ շատ անհրաժեշտ։ Հաջորդը ջինսե տաբատ է, որը պատվիրել եմ տղայիս համար, բայց չափի հարցում սխալվել եմ եւ մեծ չափ եմ ընտրել, քանի որ որակապես շատ լավն է, ես յետ վերադարձ չեմ կատարել։ Եթե ընտրում եք հատկապես երեխաների համար հագուստ, հարկավոր է չափերը ճիշտ նշել, հատկապես բոյը եւ կոնքերի լայնությունը չափել, այնուհետեւ նշել նոր պատվիրել։ Քանի որ առաջին անգամ էի պատվիրում, ես ինքս սխալվեցի։ Տաբատը լայն ոճի է եւ բարձր մեջքով։ Հաջորդը սպիտակ մայկաներ են, որը նախատեսված է 12 եւ 15 տարեկան երեխաների համար։ Ամեն տուփի մեջ կա 2 մայկա։ Կտորը շատ փափուկ է, կարերը շատ լավն են։ Չափն էլ ընտրված է շատ ճիշտ։ Հաջորդը սպիտակ կիսաթև մայկա է, նախատեսված է թե տղաների համար, թե աղջիկների համար, կարող են հագնել թե դպրոցում, թե տանը, թե հանգստի մեկնելիս։ Հաջորդը դա ռեզինով սավան է, որը ամռանը շատ մեծ պահանջարկ ունի, ընտրել եմ ամենաէժանը, ամենամատչելին, որպիսի տեսնեմ չափը նորմալ է եւ տեսնեմ արդյոք որակապես ինչպիսին է, ասեմ, որ կտորը շատ փափուկ է, ռեզինները շատ լավն են, ինքը մի փոքր բարակ է, բայց թե ինչքան եմ վճարել այս ռեզինով սավանի համար, ինքը շատ լավն է, շատ քիչ եմ վճարել, կան տարբեր որակի, տարբեր գներին համարժեք, ամռանը շատ լավն են, կարծում եմ, որ ինքը մի փոքր բարակ է, բայց ամռանը լավ է, քանի որ շատ շոգ է։ Եվ վերջին պատվերը, որը կատարել եմ, դա դպրոցական պայուսակ է մեզ տղայիս համար, որակապես բոմբա, չէ էլ պատկերացնում, որ այդքան լավը կլինի, շատ դարակներով, գրքերի, տետրերի համար նախատեսված, գրիշների համար նախատեսված, կողքին կա նաև USB մալուխ, որը նախատեսված է հեռախոսի մարտկոցը լիցքավորելու համար։ Այժմ երեխաներին շատ գրավում է նաև այդ փաստը։ Ես ինքս շատ գոհ եմ այսօրվա իմ պատվերներից, բոլորն էլ շատ լավն էին որակապես, միայն ջինսի հարցում էի սխալվել, դա իմ սխալն էր, ես ինքս էի սխալվել։ Հուսով եմ ձեզ դուր եկավ այսօրվա իմ պատվերները, թանկագիններս, եթե այս ապրանքներից որևիցե մեկը հետաքրքրեց ձեզ, գրեք, ես սիրով կտրամադրեմ արտիկուլները։ Այսօր էլ այսքանը, իսկ դուք մեկնաբանություններում գրեք, թե որը ամենից շատը հավանեցիք։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում։